Բարև բոլորին։ Իսկ դուք գիտեք, որ Ճապոնիայում կարմիր անդրավարտիքը համարվում է հաջողության նշան։ Տոկիոյի Սուգամո թաղամասում մի շատ տարօրինակ խանութ կա։ Այստեղ ամբողջ խանութում կարմիր անդրավարտիք է կախված։ Սկզբում մտածում ես, թե ինչ-որ տոն է կամ զեղչ, բայց հետո հասկանում ես, որ սա պարզապես ներքնազգեստ չէ։ Ճապոնիայում, հատկապես Սուգամոյում, մարդիկ հավատում են, որ կարմիր գույնը բերում է առողջություն, ուժ և հաջողություն։ Ասում են, այն պաշտպանում է վատ էներգիայից ու դժբախտությունից։ Ամենահետաքրքիրը այն է, որ հիմնականում այդ կարմիր անդրավարտիքները գնում են մեծահասակ մարդիկ։ Շատերը նույնիսկ դրանք նվիրում են ծնողներին կամ տատիկ-պապիկներին՝ առողջություն մաղթելու համար։ Ու պատկերացրեք, ամբողջ խանութը կարմիր անդրավարտիքներ են։ Ես սիրում եմ Ճապոնիան հենց նման տարօրինակ ու հետաքրքիր սովորույթների համար։ Դու կարող ես դուրս գալ պարզապես զբոսնելու ու հանկարծ հայտնվել մի տեղում, որտեղ մարդիկ հավատում են, որ կարմիր անդրավարտիքը կարող է կյանք փոխել։ Իսկ դուք ի՞նչ եք կարծում, կգնե՞ք ձեր համար կարմիր անդրավարտիք փորձելու համար, թե դուք չեք հավատում այդպիսի սնահավատություններին։ Անպայման գրեք կոմենտներում։